Ես ինչ խառը վիճակա, ես ինչ եք անում տարածաշրջանում, հլը մի ռոպե, ես եմ զանգում, Բայդենը զանգել է, ինչ է կատարվել, դիտել տեսանյութը ոչ վերջ։ Մենք ցանկանում ենք բարելավել հարաբերությունները մեր Արևան Հայաստանի հետ։ Ալիև, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը ընդունել է ԵՄ-ի նոր դեսպան Պյոտր Միխալկոին։ Նրանք խոսել են հայ-ադրբեջանական հարաբերություններից։ Ալիևը հայտարարել է, որ Ադրբեջանը պատրաստ է բանակցություններ սկսել Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման վերաբերյալ և հնարավոր է համարել Եվրամիության այս գործընթացին ակտիվորեն մասնակցությունը։ Այժմ գլխավոր հարցը այդ պատերազմյան շրջանն է՝ անվտանգությունն ու խաղաղությունը տարածաշրջանում։ Մենք ցանկանում ենք շրջել այս էջը, սա մեր քաղաքականությունն է։ Մենք ցանկանում ենք բարելավել հարաբերությունները Հայաստանի մեր հարևանի հետ։ Մենք պատրաստ ենք Հայաստանի հետ բանակցությունները սկսել խաղաղության պայմանագրի ստորագրման, սահմանների սահմանազատման, հաղորդակցության բացման շուրջ։ Այս գործընթացը մասամբ սկսվել է Պյոտր Միխալկոյի հետ հանդիպմանը նշել է Ադրբեջանի առաջնորդ Իլհամ Ալիևը։ Այս մասին գրում էր Երևան Թայմսը։ Միջանցք, թե միջուկ, ամերիկյան զանգ Մոսկվա-Թեհրան բանակցությունից առաջ։ Ռուսաստանի արտգործնախարարությունը տեղեկություն է տարածել արտգործնախարար Սերգեյ Լավրովի և ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի հեռախոսազրույցի մասին, որը տեղի է ունեցել հոկտեմբերի 6-ին ամերիկյան կողմի նախաձեռնությամբ։ ՌԴ արտգործնախարարության տեղեկության համաձայն Բլինքեն-Լավրով հեռախոսազրույցի ընթացքում խոսվել է Իրանյան միջուկային ծրագրի մասին, ինչպես նաև երկկողմորակարգի այլ հարցերի։ Հեռախոսազրույցը տեղի է ունեցել ամերիկյան կողմի նախաձեռնությամբ փաստորեն ԱՄՆ պետքարտուղար Բլինքենը, որը գտնվում է իդեպ Ֆրանսիայում, առավոտ ծեքին զանգահարել է Մոսկվա և խոսել Լավրովի հետ, որը հոկտեմբերի 6-ին Մոսկվայում պատրաստվում է ընդունել Իրանի արտգործնախարար Աբդոլահիանին։ Ակնառու է, որ ԱՄՆ պետքարտուղարի հեռախոսազանգը պայմանավորված է հենց այդ հանդիպման հետ կապված իրողություններով, ինչի մասին ակնառու վկայում է նաև այն, որ հեռախոսազրույցի ընթացքում Բլինքենը և Լավրովը քննարկել են Իրանյան միջուկային ծրագրի շուրջ ստեղծված իրավիճակը, ինչը ՌԴԱԳՆ-ի տարածած հաղորդագրության մեջ փաստորեն զրույցի օրակարգի վերաբերյալ միակ կոնկրետ հիշատակումն է։ Ինչ է փոխանցել Բլինքենը Լավրովին կամ ինչ է առաջարկել Իրանյան միջուկային ծրագրի առնչությամբ, բնականաբար չի մանրամասնվում և հայտնի չէ։ Սակայն Իրանի արտգործնախարարին Մոսկվայում ընդունելուց առաջ Լավրովի զեկույցը Բլինքենի հետ վկայում է կամ հաստատում, որ վերջին օրերին Իրանի մտահոգությունների դրսևորումը Ադրբեջանի հետ լարվածության տեսքով Իսրայելի ներկայության մասին հիշատակում ակումներով խոշոր հաշվով թելադրված է, ոչ թե Հայաստանի հետ կապված միջանցքային մտահոգություններով։ Ինչը Հայաստանի հարային մի շարք շերտերում տարածված համոզում է, այլ հենց իր միջուկային ծրագրի շուրջ ստեղծված իրավիճակով։ Իրանին անհանգստացնում է այդ իրավիճակը և Իրանի արտգործնախարարը ըստ երևույթին Մոսկվա է մեկնել ակնկալիքով, որ Ռուսաստանը կաջակցի այդ հարցում Իրանի վրա հասունացող ճնշումը թուլացնելու համար։ Կաջակցի Ռուսաստանը թե ոչ, կամ կաջակցի նահանգներին, թե Իրանին, համենայն դեպս այն, որ ՌԴ արտգործնախարարը մեջ որպես Բլինքեն Լավրով զրույցի միակ կոնկրետ հարցը ներկայացվում է Իրանյան միջուկային ծրագրի շուրջ բանակցային հեռանկարի հարցը, խոսում է այն մասին, որ Իրանին աջակցության համար Մոսկվան կպահանջի բավականին բարձր գին, եթե իհարկե ստիպված չլինի այդ աջակցության համար էլ ավելի բարձր գին վճարել ԱՄՆ-ին։ Նյութի աղբյուրը առաջին է եմ։ Ամերիկացի տնտեսագետ, թուրքական լիրան խորտակվող նավ է, իսկ երթողանը այդ նավի կապիտանը։ Թուրքիայի ազգային արժույթը թուրքական լիրան 2021 թվականի առաջին եռամսյակում ամերիկյան դոլարի նկատմամբ ամենից շատ անկում գրանցած դրամական միավորն է, հաղորդում է Ermeni Haber-ը։ Ամերիկյան Johns Hopkins-ի համալսարանի տնտեսագետ պրոֆեսոր Սթիվ Հանքը, անդրադառնալով թուրքական լիրայի արժեզրկմանը, գրառում է առել Twitter-ում. Տնտեսագետը թուրքական լիրան խորտակվող նավի է նմանեցրել և գրառմանը կից ծաղրանկար հրապարակել։ Թուրքական լիրան խորտակվող նավ է, իսկ Էրդողանն էլ այդ նավի կապիտանն է։ Լիրան հասել է բոլոր ժամանակների նվազագույն մակարդակին։ Դա Էրդողանի իսլամական ֆինանսական անխոհեմ գաղափարների և իրացիոնալ ցածր տոկոսադրույքների հետևանքն է, գրել է Հանքը։ Турция разместила в Сирии ПВО, но пока что не активировала их. Турецкие средства ПВО, размещенные в Сирии, пока что не активированы. Развернутые южнее сирийского города Идлиб, являющего столицей одноименной провинции, турецкие зенитно-ракетные комплексы Мин-23 ХОК пока что не активированы.
Об этом свидетельствуют спутниковые снимки, на которых можно увидеть отсутствие какого-либо либо радиоизлучения из района размещения комплексов. Одной из причин этого являются опасения Анкары, что в ситуацию может вмешаться Россия, так как именно российская боевая авиация сегодня усиленно бомбит Идлиб. На представленных спутниковых снимках можно увидеть район развертывания турецких средств противовоздушной обороны. При этом характерное для старых комплексов радиоизлучение спутниками не фиксируется. Сами комплексы могут осуществлять контроль за боевой авиацией, но пока что Анкара не рискует их использовать против России. В самой Анкаре не комментируют появление турецких средств ПВО в Идлибе, однако, судя по всему, комплексы контролируются турецкими военными, в то время как боевикам ранее были переданы турецкие ПЗРК, которые уже неоднократно применялись против сирийских ВВС, а по некоторым данным, и против самолетов ВКС России. Иран пригрозил Азербайджану войной отобрать Нахичевани-Карабах. Иран заявил, что присоединит Нахичевани-Карабах к своей территории, если в Баку не облагоразумится. Несмотря на требования Ирана к Азербайджану прекратить провокации рядом с границами Исламской Республики, в Баку в адрес Тегерана начались новые угрозы. В результате этого иранские власти пригрозили Азербайджану не только полномасштабным вооруженным конфликтом, но и захватом Нахичевани и Карабаха, заявив о том, что эта территория всегда считалась иранской. В Азербайджане по неизвестным причинам пытаются игнорировать какие-либо предложения Тегерана перейти к политическому диалогу. Это может быть связано с попытками вовлечения Исламской Республики в масштабный военный конфликт, в котором на сторону Азербайджана практически наверняка попробуют стать Турция и Израиль. Тем не менее, иранский депутат Ахмади Бигис заявил о том, что если Турция и Азербайджан не прекратят устраивать провокации, то Нахичевани и Карабах перейдут под суверенитет Ирана. Если Анкара и Баку продолжат такое поведение, мы присоединим Карабах и Нахичевань к их исконным землям, Ирану, заявил иранский депутат Ахмади Бигис. Накануне днем напряженность на границе Азербайджана, Турции и Ирана усилилась еще больше. Причиной этому послужили начавшиеся военные учения Турции и Азербайджана, в которых, в том числе, задействована и боевая авиация. Тем не менее, любая ошибка со стороны Баку может привести к нарушению границ Ирана, и в Тегеране это практически наверняка воспримут как угрозу нападения. Октагорцумен Хаястани Ханрапютян Кхакацинери Сертум Հիաստապետություն ապրեսնելու վրա։ Ես ինչ ասում եմ վստահ, այն ինչ որ ես եմ տենամ, դուք դա չեք կարող տենակ, մի պարզ պատճառով, որտեղ դուք դրա ժամանակը չունեք, դուք ավելի լուրջ հարցերով եք զբաղված, արդեն ասեցի, ինչ հարցերով եք զբաղված, ինչի դեմ եք պայքարում, բոլոր, ամբողջ ես երկրի 30 տարվա, 25 տարվա ես, քանդված երկրի ես, քանդված երկրի, թալանված երկրի,